Այս պահին չեմ գտնում որտեղ որ հոսանք կա, անցնեն ինչ-որ խնայողական ռեժիմների։ Եթե լինի այդպիսի կարիք, անմիջապես նախարարության կողմից հայտարարություն կտարածվի։ Եթե մենք ուզում ենք ամբողջ էներգահամակարգի մատակարարումը վերականգնենք, բայց դա օպերատորը չի կարող, էլի բոլորի հետ կապի մեջ լինի, միգուցե խնայողություն ասենք արեք, որպեսզի բոլորի մոտ հոսանք լինի, բայց դա շատ ավելի ուտանգավոր իրավիճակ է, որտեղ անկանխատեսելի սպառիչների միանալով կարող է նորից վթարներ։ Դրա համար մենք մաքսիմում պահում ենք այնքան համակարգում տարածաշրջան, որի այդ պահին միջին սպառման կամ միջինից բարձր սպառման համար անհրաժեշտ գեներացիա ունենք։ Եթե այսինքն հնարավորություն կա օրինակի համար ամբողջ հանրապետությունում հոսանք կապավել, բայց ասել միայն անհրաժեշտ բաները միացրեք, բայց դա նաև ևս վտանգում է, որ մեկը կլսի այդ կոչը, մեկը չի լսի, ու անկանխատեսելի քանակով սպառիչներ կմյանը նորից անջատումներ։ Պատկերացրեք տունը ոնց է, չգիտեմ, սենյակում մտնում է ստանդարտ, ասենք 2.5 կիլովատանոց հոսանքի լար, միանգամից 4 կիլովատ միացնեք, գցելու է ինքը, չէ՞։ Պատկեցեք ամբողջ երկրում միացրեցի, կայանները անջատվելու են, բայց դրա համար օպերատորը կարգավորել է այս մի մասը անջատել, այն մի մասը թողել, այնքան ինչքան որ կարան միացնեն, որպեսզի այդ կարգավորումը հայտարարությունների մակարդակով չլինի։